Ողջույն։ Ինչպես ստանալ երազանքի աշխատանքը։ Իհարկե հնարավոր պատասխաններից մեկը կարող է լինել ստանալ լավ կրթություն կամ որ այդ աշխատանքը ընդհանրապես ինչ-որ միտեղ լինի։ Մյուս տարբերակը այդ աշխատանքը կա, ձեր կրթությունը համապատասխանում է այդ աշխատանքին եւ դուք արդեն հասել եք հարցազրույցի փուլ։ Իսկ այս փուլում շատ դժվարություններ կարող են լինել։ Իրականում ինչպես արդյունավետ մասնակցել հարցազրույցին, հենց այս թեմայի շուրջ այսօր ուզում ենք զրուցել մեր հյուրի Մարիամ Մելքումյանի հետ, ով հոգեբան է եւ դասընթացավար։ Ես գիտեմ, Մարիամ, որ սովորաբար մեր բոլոր զրույցների մոտավորապես 90%-ը 48 ժամ անց պարզապես վերանում է, մոռացվում է, մենք չենք հիշում դրա մասին։ Եվ ինչ է ստացվում, որ եթե մենք գնացինք հարցազրույցի, փաստորեն այդքան էական չի, թե մենք ինչ ենք այնտեղ ասելու։ Էական է ինչպես ենք այն ամենը ներկայացնելու։ Եվ երևի թե լավ հարցազրույցի գրավականը այն է, որ մենք դուր գանք մեր պոտենցիալ գործատուին։ Եվ ես ուզում եմ այն գաղտնիքները ձեզանից իմանալ, ինչպես դուր գալ պոտենցիալ գործատուին, ինչ անել եւ ինչ չանել հարցազրույցի ժամանակ։ Շնորհակալ եմ շատ հարցի համար։ Իրականում շատ կարևոր թեմա եք այս պահին դուք բարձրաձայնում։ Շատ մարդիկ ունեն մասնագիտական բարձր որակավորում, ունեն շատ գիտելիքներ, բայց շատ դժվարությամբ են իրենց երազած աշխատանքին կարողանում հասնել եւ աշխատել այդ ոլորտում։ Պարզվում է, իրականում կան մի շարք պրակտիկ քայլեր, որոնք անելու շնորհիվ դու կարող ես որպես մասնագետ ավելի լավ աշխատանք գտնել եւ ավելի լավ միջավայրում աշխատել։ Մեզ հետևողները վստահ այս պահին միգուցե եւ մտածեն լավ, ինչն է, որ իմ կյանքում աշխատանքային կարիերայի ընթացքում արել եմ լավ կամ չեմ արել այդպես։ Ամենաառաջին կետը, որ ես կարծում եմ պետք է հարցազրույցի ներկայանալուց առաջ անել, դա կազմակերպության մասին ինֆորմացիա հավաքելն է։ Առավել եւս հիմա համակարգչային աշխարհում, երբ ունենք մի շարք բաց հարթակներ, շատ կարևոր է այն կազմակերպությունը, որտեղ դուք դիմել եք աշխատանքի համար եւ որտեղից ստացել եք հարցազրույցի հրավեր, հնարավորինս շատ ծանոթանաք, թե ինչով է զբաղվում այդ կազմակերպությունը, թե ինչ խնդիրներ եւ նպատակներ ունի իր առջեւ դրված։ Սա նաեւ հնարավորություն է տալիս հենց հարցազրույցի ժամանակ լավ ներկայանալ, ինքնավստահ լինել եւ ամենակարևորը ինչ որ չափով դու կարողանում ես հասկանալ արդյոք կազմակերպության նպատակները համընկնում են քո կյանքի եւ որպես մարդ քո առջեւ դրված նպատակների հետ։ Բացի դրանից կարծում եմ նաեւ գործատուին համոզում է, որ դուք մոտիվացված եք, որ այդ կազմակերպությունը իսկապես իրեն հետաքրքրում է, որովհետև գործատուն սիրում է այնինչ ստեղծել է, իր բիզնեսը կամ իր կազմակերպությունը, եւ ինքը ուզում է, որ դուք նույն սերը եւ հետաքրքրվածությունը իր հանդեպ ունենաք։ Իսկ երբ որ դուք ինֆորմացված եք, նշանակում է դուք վաղուց հետևում եք գործունեությանը եւ ձեզ դա իսկապես հոգեհարազատ էր։ Այո, շատ ճիշտ եք, որովհետև գրեթե բոլոր հարցազրույցների ժամանակ գործատուն հարցնում է ինչու հենց մեր կազմակերպությունը կամ ինչով է մեր կազմակերպությունը ձեզ հետաքրքրել։ Ուստի, որպեսզի հարցազրույցի ժամանակ լավ տպավորություն թողնեք գործատունների եւ հարցազրույցավարների վրա, շատ կարեւոր է ինֆորմացված գնաք։ Ի սկզբանե ասեմ, որ պատրաստված հարցազրույցի գնալը արդեն իսկ թեթևացնում է ստրեսի մակարդակը եւ լարվածությունը ինչ որ չափով քչացնում է։ Տարբերակ 1, երբ ներկայանում ես հարցազրույցի առանց հավուր պատշաճի հագնված, առանց կազմակերպության մասին ինֆորմացիայի եւ ինքդ քո անձի վերաբերյալ որոշակի տեղեկատվության եւ տարբերակ 2, երբ որ դու արդեն պատրաստված ես գնում հարցազրույցի։ Ենթադրենք արդեն իսկ դու կազմակերպության մասին ինֆորմացիա ստացել ես եւ բուն հարցազրույցի գործընթացի մեջ ես գտնվում։ Ինչ կետերի վրա ուշադրություն դարձնես որպես անձ, ով փնտրում է հարցազրույց։ Դուք ի սկզբանե շատ ճիշտ ասեցիք, որ որքան էլ մենք ունենում ենք մասնագիտական որակավորում, ամեն դեպքում մարդկային գործոնը կա եւ շատ կարեւոր է նաեւ որ հարցազրույցի ժամանակ համակրանք լինի գործատուի եւ ձեր միջեւ։ Հարցազրույցի ժամանակ ամենակարևոր կետերից, որ ես միշտ հորդորում եմ եւ խրախուսում եմ, ոչ մի դեպքում, նույնիսկ եթե հարցնում են ինչու եք նախորդ աշխատանքը դուք թողնում, ոչ մի դեպքում չբողոքել, չբամբասվել եւ չգանգատվել նախորդ գործատուից։ Միանշանակ, որովհետեւ կարծում եմ ապագա գործատուի մոտ կարող է զգացողություն առաջանալ, որ վաղը մյուս օր դուք նույնը ասելու եք նաեւ իր մասին։ Իսկ ոչ մեկ չի ուզում վատ լույսի ներքո ներկայանալ։ Այո, վստահ ինչ որ խնդիրներ եղել են կամ ինչ որ նոր ցանկություններ, մոտիվացիա կամ նոր
վայրում կայանալու, ուստի շատ կարևոր է, որ ձեր խոսքը ավելի շատ կառուցված լինի դրական որպես այդպիսին ենթադրությունների վրա, որ օրինակ ես ուզում եմ հենց ձեր կազմակերպության մոդելով կազմակերպությունում հնարավորություն ունենալու ինքնաիրացվելու եւ զարգանալու կամ նախորդ կազմակերպության մեջ արդեն իսկ սովորել էի, զարգացել էի, նոր մարտահրավերների կարիք ունեի եւ կարծում եմ, որ ձեր կազմակերպությունում այդ հնարավորությունը կունենամ։ Շատ կարևոր կետ հարցազրույցների ժամանակ, որ ուշադրություն է դարձվում, հաճախ մարդիկ, ովքեր փնտրում են աշխատանք եւ գնում են հարցազրույցը դիտարկում են որպես քննության նման ինչ-որ մի բան։ Շատ կարևոր է դիրքորոշումդ փոխես նոր գնաս հարցազրույցի։ Օրինակ, սա ոչ թե քննություն է, ենթադրենք կտրվելուց հետո 1 տարի հետո հնարավորություն ունես կրկին համալսարան դիմելու, այլ սա ընդհանրապես հնարավորություն է ծանոթանալու պոտենցիալ քո գործատուի հետ, որպես մարդ հասկանալու ինչքանով են հետաքրքիր քո համար իրենք որպես գործատու եւ ինչքանով դու հնարավորություն ունես իրենց պահանջները որպես այդպեսին բավարարելու։ Շատ կարեւոր է նաեւ հարցազրույցների ժամանակ քո անձի վերաբերյալ որոշակի փաստեր ունենաս, որովհետեւ շատ հաճախ հարցնում են, իսկ ձեր մասին ինչ կպատմեք կամ ինչով եք զբաղվում, եւ որոշ մարդիկ, ովքեր մտածում են, դե լավ, ինքնակենսագրություն ուղարկել եմ, իսկ ինչ կարիք կա սեփական անձի մասին պատմելու, չէ։ Պետք է պատրաստ լինել խոսելու քո հոբիներից, քո անձի մասին, քո հետաքրքրությունների մասին։ Սա գործատուի մոտ ազդակ է առաջացնում, որ մի կողմից դու ծանոթ ես կազմակերպությանը եւ մյուս կողմից որպես անձ դու ծանոթ ես ինքդ քեզ։ Դու կարողանում ես քեզ արդյունավետ ինքնաներկայացնել։ Շատ հետաքրքիր մի բան հիմա մտածեցի, որ նման իրավիճակում անգամ քո թերությունները կարող ես ներկայացնել որպես առավելություն։ Օրինակ, եթե IT ոլորտում ես աշխատանքի անցնում ու շատ շփվող չես, իրականում շատ շփվող չլինելը միգուցե որոշ դեպքերում կարող է դիտարկվել որպես թերություն, բայց դա կարելի է ներկայացնել այսպես, որ ճիշտ է, ես շատ շփվող չեմ եւ մեծ ցանկություն չեմ դրսեւորում մարդկանց հետ հարաբերվելու, անընդհատ ինչ-որ շփումների մեջ լինելու, բայց դրա փոխարեն ես ամբողջ ընթացքում սերվերից հեռու չեմ գնա, կլինեմ այդ սենյակում եւ կհետևեմ սերվերի աշխատանքին։ Այսինքն ես ունեմ այդ առավելությունը, որ ես մշտապես կլինեմ տեղում եւ չեմ գնա, չգիտեմ, օրինակ գործընկերներիս հետ լանչի կամ շփումների։ Շատ ճիշտ է, իրականում պետք է նաեւ անկեղծ լինել, շատ հաճախ հարցեր են տրվում, եթե դուք հասկանում եք, որ տրված հարցը իրականում հակասում է ձեր արժեքներին, ձեր կյանքի ռիթմին, շատ կարևոր է, որ անկեղծ ասեք, գիտեք, իմ մոտ այսպես է, բայց թեկուզ աշխատում եմ այդ ուղղությամբ կամ կարող եմ ինչ-որ ձևով փոխել, ու ամենակարևորը դուք հարցազրույցից առաջ հարցեր պատրաստեք, որպեսզի ուղղեք գործատուին կամ այն անձին, ով որ հարցազրույց է իրականացնում։ Պարզվում է, կայացած հարցազրույցներից հետո աշխատանքի չեն ընդունում, քանի որ անձը հարցեր չի ուղղում կազմակերպությանը։ Ենթադրենք, հետաքրքրված չէ, թե ինչ աշխատանքային պարտականություններ է ինքը ստանձնելու, որոշակի ճշտումներ չի անելու։ Թվում է, թե մեզնից պահանջում են, որ մենք զուսպ լինենք, հնազանդ լինենք, իրականում ոչ, կազմակերպությունները ուզում են, որպեսզի անհատ ընդունեն եւ այդ անձը ի վիճակի լինի նաեւ տվյալ իրավիճակում ինքնադրսևորվել, ինքնաարտահայտվել եւ կարողանա տարբեր իրավիճակում կողմնորոշվել։ Ուստի հարցազրույցի գնալուց առաջ առանձնացրեք հարցեր, որոնց պատասխանը չեք կարողացել ստանալ, քանի որ հենց հարցազրույցի ժամանակ վստահ հարցազրույցավարը հարցնելու է, իսկ դուք ինչ կուզեք կազմակերպության մասին իմանալու, արդյոք ամեն բան հասկանալի է, թե քա ինչ-որ մի բան, որի շուրջ կուզեք զրուցեք։ Բայց արդյոք սա վերաբերվում է նաև աշխատավարձի մասին հարցին, որովհետև սա նուրբ հարց է։ Շատ շատերը գնում են եւ ամենաառաջի հանդիպման ժամանակ, նույնիսկ եթե հենց նոր են ավարտել բուհը, չունեն մեծ աշխատանքային ստաժ, բայց ամենաառաջի հարցը, որ տալիս են գործատուին, իսկ որքան եք ինձ վարձատրելու։ Դա լավ հարց է այդ փուլում բարձրաձայնելու համար, թե այնքան էլ չէ։ Ես կարծում եմ այս հարցը այն հարցերից է, որ անպայման պետք է ճշտել, որպեսզի հասկանաս արդյոք քո ակնկալիքները եւ սպասելիքները իրականանալու են թե ոչ, սակայն կապ ունի թե ինչպես ես դու քո հարցը ուղղում։ Արդյոք ասում ես իսկ ինչքան եք ինձ վարձատրելու, թե կխնդրեմ նաեւ ծանոթացնեք, թե աշխատավարձը ինչ միջակայքում է, որպես այդպեսին լինում։ Որպես կանոն հարցազրույցների ժամանակ հենց գործատուններն են հարցնում, իսկ ինչքան եք ակնկալում նմանատիպ աշխատանք անելու համար։ Այս դեպքում դուք կարող եք
անկեղծորեն ասել, որ օրինակ ես նախատեսում եմ կամ ես ցանկություն կունենայի այս շրջանակներում գումարի աշխատել, բայց կարևոր փաստ եմ ասում, միշտ շեշտեք, որ ես հասկանում եմ դուք ունեք որոշակի նախատեսած բյուջե, ամեն դեպքում ես պատրաստ եմ համագործակցել եւ քննարկում ունենալ աշխատավարձի շուրջ, որովհետեւ շատ հաճախ ձեր նշած թիվը հնարավոր է մի փոքր ավել լինել կամ մի փոքր պատրաստ լինել, երբ որ դուք ասում եք ես պատրաստ եմ համագործակցության, սրանով նաև ցույց եք տալիս, որ ձեր մոտիվացիան հիմնական աշխատավարձը չէ, այլ ձեր մոտիվացիան տվյալ կազմակերպության մաս լինելն է։ Ու շատ կարևոր է կազմակերպության նաև կորպորատիվ մշակույթին ծանոթ լինել, հասկանաս տվյալ կազմակերպությունում ինչ արժեքներ կան, ինչպես են իրենք մարդկանց վերաբերվում, ինչպես են հարաբերություններ կառուցում, ինչքան շատ ինֆորմացված եւ պատրաստված լինես հարցազրույցի ժամանակ, այնքան այդ լարվածությունը հնարավորինս կթուլանա։ Մենք խոսեցինք հոգեբանական կողմի մասին, ինչպես պահել հարցազրույցի ժամանակ, բայց եւս մեկ կարևոր կետ կա։ Երբ որ ես ասում էի կորպորատիվ մշակույթին ծանոթանալի, նկատի ունեի, որ հասկանաս ինչ հագուստ է, որպես այդպեսին ընդունված հագնելու այդ աշխատավայրում, որովհետեւ որոշ աշխատանքային միջավայրերում ընդունված է միայն դասական հագուստով ներկայանալ, որոշ աշխատավայրերում դու կարող ես թեկուզ ազատ սպորտային հագուստով գնալ։ Քանի որ մենք հարցազրույցի ժամանակ առաջին տպավորություն ենք թողնում եւ հետագա որոշումն էլ հիմնականում հենված է լինում հենց այս առաջին տպավորության վրա, ուստի ինչ որ չափով փորձեք փորփրել հասկանալ ինչով ներկայանամ, այո, պետք է կոկիկ եւ խնամված գնալ, այո, պետք է համապատասխան հագնվել։ Եվ մյուս կարևոր կետը հարցազրույցից գոնե 10-15 րոպե շուտ ներկայացեք։ Հաշվի առնելով, որ կարող են ինչ որ իրավիճակներ լինել, որ դուք ուշանաք, իսկ սա կարող է տպավորությունը փչացնել, որ դուք արդեն իսկ առաջին հանդիպումից ուշացել եք, այնպես պլանավորեք, որ որոշակի ժամանակահատված շուտ հասնեք եւ դուք էլ որպես այդպիսի շնչակտուր չմտնեք հարցազրույցի եւ հնարավորություն ունենաք արդյունավետ ձեզ ինքնաներկայացնելու։ Ես նաեւ լսել եմ, որ երբեմն չի կարելի նաեւ շատ շուտ գալ, որ դա եւս կարող է քո ժամանակի կառավարման մասին վկայել, այսինքն դու չես կարողացել ճիշտ հաշվարկել, թե որքան ժամանակում կհասնես եւ որքան ժամանակ քեզ կպահանջվի նաեւ հարցազրույցին նախապատրաստվելու համար։ Արդյոք դա եւս ճիշտ է։ Ոչ միայն ուշանալը, բայց չափից շատ շուտ գալը եւս լավ նշան չէ։ Կա նման մոտեցում, իրականում բոլոր աշխատող մարդիկ հասկանում են, որ երբ որ դու աշխատում ես մի միջավայրում, բայց պետք է հարցազրույցի գնաս, դու հազիվ գտնում ես որևէ արանք միջանցք, որպեսզի հասնես մյուս հարցազրույցին։ Այդ իսկ պատճառով առաջարկվում է, որ գոնե 10-15 րոպե շուտ ներկայանաս, որպեսզի հասցնես, նստես, սպասես, որպեսզի շնչակտուր չլինես։ Հարցի մյուս կողմը ունենք, որ շատ կարևոր է հարցազրույցը սկսելուց առաջ ինչ որ ձևով ճշտել, որքան է տևելու հարցազրույցը։ Իրավիճակ 1 ձեզ հարց են ուղղում, դուք մտածում եք, որ շատ կարճ ժամանակ ունեք եւ կծկտուր, արագ բառերով, կիսատ պռատ ներկայացնում եք ձեր անձը կամ ձեր նպատակները։ Իրավիճակ 2, երբ դուք ճշտել եք, որ օրինակ ձեզ համար նախատեսված է մոտավորապես 30 րոպե եւ դուք ունեք ժամանակահատված, արդեն ինչ որ ձևով կողմնորոշվում եք, այս հարցին արդյոք արժե երկար պատասխանեմ, թե ընդհակառակը, այս հարցին հնարավորինս լակոնիկ պատասխանեմ եւ առաջ անցնեմ։ Ուստի վատ մի զգացեք, թեկուզ հարցազրույցի ներկայանալուց առաջ այն անձի հետ ում հետ խոսում եք հեռախոսով, որոշ տվյալներ ճշտեք բուն հարցազրույցի հետ կապված։ Շատ հետաքրքիր դիտարկումներ, ես նաև լսել եմ, որ շատ մեծ նշանակություն ունի, թե ինչպես ես ներկայանում այդ թվում ոչ միայն հագուստը, այլ նաև ժեստիկուլյացիան, նաև խոսքը, օրինակ շատ հաճախ մարդիկ նաև հուզմունքից ինչ որ չափով միատոն են խոսում, այսինքն չեն փոխում ձայնի տոնայնությունը։ Արդյոք դա եւս կարող է բացասաբար անդրադառնալ, թե ոչ, հետո ձեռքերի տեսանելիությունը, որովհետև կան ժեստեր, որոնք ցույց են տալիս, որ ես բաց եմ ձեր առջև, այսինքն ես անկեղծ եմ այս իրավիճակում, եւ կան ժեստեր, որոնք ընդհակառակը կարող են գործատուի մոտ զգացողություն առաջացնել, որ հիմա դուք ինչ որ մի բան զսպում եք, թաքցնում եք, չեք ցանկանում ասել կամ պարզապես լարված եք, որը եւս կարող է տպավորության վրա ազդել։ Իսկապես դա այդպես է ընկալվում գործատուի կողմից։ Այո, ես որպես անձ, ով անընդհատ գտնվում է այդպիսի աշխատանքային միջավայրում, երբ որ նմանատիպ խնդիրներ ենք ուսումնասիրում,
ուսումնասիրում, այո, նկատվում է իրավիճակ, երբ որ անձը դիմում է հարցազրույցի, սակայն այնքան փակ դիրքերով է նստած, այնքան ինքնավստահ է, որ նույնիսկ լավագույն մասնագետ լինելու դեպքում հարց է առաջանում, արդյոք տվյալ անձին վերցնել աշխատանքի առաջարկ անել, թե ոչ։ Այստեղ շատ կարևոր է արդեն աշխատանքի բնույթը։ Եթե դու որպես գործատու, վստահ եմ նաև մեզ գործատուները կլսեն այս հաղորդումից հետո, եթե քո համար որպես գործատու կարևոր է, որ անձը շփվող լինի, կարևոր է, որ անձը լավագույն ձևով հաղորդակցվի, ապա այո, ուշադրության շեշտը կլինի նաև հաղորդակցման վրա, ժեստերի վրա։ Եթե քո համար կարևոր է առաջնային է կոնկրետ մասնագիտական հմտություններ եւ գիտելիքներ, այս դեպքում արդեն հենց հարցազրույցավարները եւս որպես այդպեսին այդքան էլ չեն շեշտվում մարդու ժեստիկուլյացիայի վրա։ Բայց կարևոր է, որ դուք լինեք բաց եւ եւս մեկ կարևոր փաստ անպայման ճշտեք հարցազրույցավարների անունները։ Թեև սկզբում ներկայանում են անձինք, բայց շատ հաճախ լինում է լարվածության հետևանքով, երբեմն չես ֆիքսում ով էր եւ ինչի համար էր պատասխանատու։ Վատ մի զգացեք հանդիպումը սկսելուց առաջ, երբ որ դեռևս խոսակցությունը չի ծավալվել, թեկուզ խնդրելու եւս մեկ անգամ անունները ճշտելու։ Անուններ ճշտելը իրականում կարևոր նշանակություն ունի, որովհետեւ հարցազրույցի ժամանակ հորդորվում եւ առաջարկվում է անունով դիմել քո գործատուին։ Եթե ձեզ մոտ հարց կառաջանա, լավ, իսկ ինչպես կողմնորոշվեմ, անունով եմ դիմում, ազգանունով եմ դիմում, այս դեպքում ուղղակի հարցրեք, ներողություն, իսկ ձեզ ինչպես ես դիմեմ։ Մարդը կարող է ներկայանալ ուղղակի անունով, ենթադրենք Արմեն, ուղղակիորեն դիմում եք իրեն անունով։ Երբ որ մենք մարդուն դիմում ենք անունով, արդեն իսկ դրական հաճելի զգացողություն է առաջանում, մարդը կարևորված է, նկատված է եւ գործատուն նկատում է, որ դուք ուշադիր եք, ուղղակիորեն հարաբերության մեջ եք մտնում։ Սրանք միգուցե եւ փոքր գաղտնիքներ են, բայց զգալիորեն փոխում են ամբողջ հարցազրույցի բնույթը եւ բովանդակությունը։ Միանշանակ, որովհետեւ ամենակաղցր հնչյունը, որը լսում է մեր ականջը, դա մեր իսկ անունն է, իսկ գործատուն եւս մարդ է։ Եվ ես գիտեմ բազմաթիվ դեպքեր, երբ ավելի բարձր մասնագիտական որակավորում ունեցող անձինք զիջում էին հարցազրույցների ժամանակ եւ հետագայում չէին ստանում աշխատանք, այն մարդկանց, ովքեր որ դրսևորում էին իրենց բաց, հանգիստ եւ տրամադրում էին նաեւ իրենց ամբողջ ուշադրությունը եւ զգացմունքները հենց այդ իրավիճակին, այսինքն գործում էին իրավիճակում բաց եւ ազատ։ Ենթադրենք այս բոլոր գործոնները արդեն կայացել են եւ մենք ավարտում ենք հարցազրույցը։ Ինչի վրա պետք է դարձնենք մեր ուշադրությունը այդ ժամանակ, որովհետև մենք նաև գիտենք, որ ցանկացած տեղեկատվության մեջ ընկալվում է սկիզբը եւ հիշվում է հետագայում եւ ավարտը։ Մենք լավ սկիզբ տվեցինք, մտանք, ժպտացինք, ներկայացանք, անուն հարցրեցինք, ճիշտ հագնված էինք համապատասխան այդ կորպորացիայի, այդ կազմակերպության էթիկային, իսկ ավարտին ինչ անենք։ Շատ կարևոր է շնորհակալություն հայտնել հարցազրույցի հնարավորության համար, անկախ նրանից, որ քո առջև միգուցե նստած են ոլորտի ամենապրոֆեսիոնալ մասնագետները, ամենաառաջինը նրանք սովորական մարդիկ են, ովքեր կարիք ունեն մարդկային ջերմության եւ ուշադրության։ Շատ կարևոր է շնորհակալություն հայտնել հնարավորության համար, միգուցե նշել, որ հաճելի էր ծանոթանալ եւ կարևոր է, որ անկախ այն հանգամանքից, թե դուք ինձ կընդունեք աշխատանքի, թե կունենամ աշխատանքային հրավեր, թե ոչ, ինձ համար շատ հաճելի էր այս հնարավորությունը ունենալ եւ հարցազրույց անցնել ձեզ հետ։ Սա նաեւ խոսում է ձեր ինքնավստահության մասին, տարբերակ մեկ, որ դուք ամեն գնով ցույց եք տալիս, որ սա միակ աշխատանքն է, որի կարիքը դուք ունեք, նույնիսկ եթե իրականում այդպես է եւ այդ պահին դուք ռեալ շատ կարիք ունեք աշխատանքի, եւ տարբերակ երկու, երբ դուք ասում եք շատ հաճելի էր, շնորհակալ եմ, կսպասեմ առաջարկի, բայց անկախ ամեն ինչից ինձ համար հաճելի էր այս process-ը։ Սա խոսում է նաեւ ձեր ինքնավստահության մասին, նույնիսկ եթե դուք չեք զգում այդ ինքնավստահությունը, ամեն դեպքում հարցազրույցի ժամանակ ցանկալի է նման կերպ, որպես այդպեսին ներկայանալ։ Մենք սրանով նաև համակրանք ենք շահում, որպես այդպեսին գործատունների կողմից, որ գնահատում ենք իրենց ժամանակը եւ այն ժամանակը, որ տրամադրել են մեզ ճանաչելու, մեզ հետ հարցազրույց անցկացնելու համար։ Շատ շնորհակալություն Մարիամ, իսկապես շատ շնորհակալ ենք, որ այսօր ժամանակը տրամադրեցիք եւ մեր հետևորդներին շատ օգտակար խորհուրդներ տվեցիք աշխատանքի ընդունվելու վերաբերյալ։ Իսկ ես հույս ունեմ, որ մեր հետևորդները հետևելով հոգեբանալի հաղորդաշարին կստանան շատ հետաքրքիր պատասխաններ իրենց բոլոր հարցերին։ Դուք միշտ կարող եք նաև գրել ձեր հարցերը, այն ինչ ձեզ անհանգստացնում է, այն ինչ ուզում եք գործնականում լուծել ձեր կյանքում, եւ ունենալով այսպիսի գործնական պրակտիկ պատասխաններ կունենաք նաև կյանքի շատ ու շատ խնդիրների իրական լուծումներ։ Իսկ մենք դեռ կհանդիպենք։